2015 թվականի մարտի 4-ին կայացավ Հայաստանի սպառողների ասոցիացիայի եւ սպառողների խորհրդատվության կենտրոն հասարակական կազմակերպությունների կողմից համատեղ կազմակերպած հերթական շրջայցը, որն այս անգամ մինի Բասկոնիա ընկերություն էր։ Ձեռնարկությունը ներմուծում է Լյուցիկ Աբրանքանիշի պահածոյացված մթերքները, որոնք արդեն 16 տարի ճանաչված ու սիրված են հայ սպառողի կողմից։ Ընկերության հիմնադիր եւ տնօրեն Եղիազար Գաբուզյանն այցելուներին ներկայացրեց, թե որտեղ եւ ինչ ջերմաստիճանային պայմաններում է պահպանվում ապրանքատեսականին։ Մինի Բասկոնիա ընկերությունը Հայաստան է ներկրում Լյուցիկ Աբրանքանիշի շուրջ 30 տեսակի պահածոներ. Սունկ, մարինացված վարունգ, կորնիշոն, համեղ եւ ախորժելի եգիպտացորեն, բոլոր, արքայախնձորի կոմպոտ, ձկնեղեն եւ այլ տեսականի, որոնք ներկրվում են Թայլանդից, Չինաստանից, Հնդկաստանից, Իսպանիայից եւ այլ երկրներից։ Լյուցիկ Աբրանքանիշը Հայաստանի շուկայում արդեն 16-րդ տարին է, 1999 թվականից սկսված։ Այս երկար տարիների ընթացքում մենք փորձել ենք հնարավորին չափ բարձրորակ ապրանք ներկրենք, մեր կարգախոսը միշտ եղել է բարձրորակ, բայց միջին գին միաժամանակ։ Այսօր այս եղավ մեզ մոտ Հայաստանի սպառողների միության նախաձեռնող խմբի կողմից, որ իրենք ուզում են ծանոթանալ, ինչպես ենք մենք պահպանում ապրանքը, ինչ ջերմաստիճան, ինչ ջերմային ռեժիմ ունի, ինչ պայմաններում է, վերջապես ասենք ժամկետները ինչպես են, ժամկետները պահպանվում է թե ոչ։ Լյուցիկի պահածոները վաճառվում են Հայաստանի ողջ տարածքում։ Այս տարիների ընթացքում ընկերությունը, շնորհիվ իր արտադրանքի բարձր որակի եւ համի, արժանացել է հայ սպառողի վստահությանը։ Մեր այսօրվա շրջայցը հիմնականում բազաներ, լյուտիկ սննդամթերքների բազաներ, որը հիմնված էր հիմնականում միայն պահածոների վրա։ Բաց սննդամթերք, քաշո սննդամթերք գոյություն չուներ, բոլորը պահածոյացված էր բանկաների կամ տուփերի մեջ։ Պահպանվում էր հատկապես ամենահետաքրքիրը նաև, որ պահպանվում էր ապրանքա պահպանման ժամկետները իր հերթին և ձևը, այսինքն բոլոր սննդամթերքները պահվում էր ապրանքատակերի վրա, կարևորը սա էր։ Ապրանքների, սննդամթերքների տեղափոխումը կատարում էր հատկապես իրենց մեքենաներով, իրենց վարորդ առաքիչների միջոցով։ Ժամկետները նայեցինք, շատ նորմալ էր, ժամկետ անց ապրանք գոյություն չուներ, համտեսը արվեց, համտեսը զգացինք, որ իրոք նորմալ համով հոտով ապրանքներ են։ Լյուցիկը խոշոր ներկրողներից մեկն է այն ապրանքների, որոնք բավականին մեծ հարգանք են վայելում մեր բնակչության մոտ, սպառողի մոտ, եւ շատ հետաքրքիր էր ոնց են այս ապրանքները պահպանվում, ոնց են ներկրվում, մենք որ առնում ենք, արդյոք մենք առնում ենք թարմ եւ ճիշտ պահպանված մթերքներ։ Այս այցերի եւ նախաձեռնության գլխավոր հովանավորը համազգային վստահություն խորհուրդն է։ Խորհրդի կողմից 2014 թվականին Լյուցիկ Աբրանքանիշը ճանաչվել է Սնկի եւ Միրգ Բանջարեղենի պահածոների շուկայի առաջատար պատվավոր մրցանակին։ Ուրախալի է փաստել, որ մրցանակակիր ընկերություններն իսկապես արժանի են շնորհված տիտղոսներին։ Լյուցիկ, համեղ, օգտակար, սննդարար եւ էկոլոգիապես մաքուր։